Բարի առավոտ, իմ շատ սիրելի հեռուստադիտողներ ջան։ Ձեր հետ ես եմ, Պայծառատես Անի Գրիգորյանը, իմ օգտակար խորհուրդներով։ Ունենք անթիվ ու անհամար նամակներ, որտեղ գրում եւ ասում եք, թե Տիկին Գրիգորյան ջան, կարելի է անձրևանոց, դրամապանակ, այսպես կոչված դանակ, գոդի, ժամացույց, մգրատ, նման բաներ կարելի է մեր սիրելիներին եւ ընդ որում օծանելիք նվիրել։ Յուրաքանչյուր իր կարելի է նվիրել եւ նաեւ յուրաքանչյուր իր կարող է պայծառատեսի գուշակի ձեռքին դառնա չարական կաբանքներ, գործիքներ։ Չի կարելի ֆիքսվել ու ասել, գիտեք ինչ կա, ես ընկերոջս նվիրեցի ժամացույց, որ ձեռքին կապի, ապա մենք բաժանվեցինք։ Բնականաբար, եթե մենք ժամացույցը նվիրում ենք ու անընդհատ այսպես կրկրալով ասում ենք, հեսա կբաժանվենք, հեսա վատ բան է լինելու, հեսա անհաջողություն է լինելու, դանակ ենք նվիրել, հեսա վեճ է լինելու, կռիվ է լինելու, գոդին նույնպես բաժանություն է, անձրևանոցը լաց ու կոց է, չկա նման բաներ։ Դրանք բոլորը մենք ենք մեզ ֆիքսում, իսկ յուրաքանչյուր բան, եթե մենք ֆիքսում ենք ու ասում ենք, որ ինքը մեզ կբերի ուր որ է դժբախտություն, անհաջողություն, չգիտես, աղը թափվեց սեղանին, հիմա տանը նենց կռիվ կլինի, չեք պատկերացնի, կամ դիմացովս անցավ սև կադուն, ես ու ամուսինս բաժանվեցինք։ Ժողովուրդ ջան, ուզում եմ հասկանամ, այդ խեղճ կադուն ինչ մեղք ունի, որ ինքը սև է։ Այդ բնականաբար, հա, եթե անցավ ու ես գալիս եմ տուն ու անընդհատ ասում եմ, այսօր տունս կռիվ է լինելու, որտեվ կադուն սև էր, անցավ իմ ու ամուսնուս կողքով, այդ նույն հաջողությամբ կարող է մեր դիմացով անցնի սևամորթ մարդ։ Նշանակում է մեր տունը պետք է բաժանություն լինի։ Եթե մենք մեզ ֆիքսում ենք, որ անպայման պետք է վեճ լինի, կռիվ լինի, չարը այնքան շուտ է մեզ լսում, որ ինքը անպայման այդ կատարում է, որ հետո մեր վրա ծիծաղի ու ասի, տեսեք, որ ես ճիշտ էի, բա հետո մենք ասում ենք, մենք քրիստոնյա ազգ ենք, բա այլուր մնաց քրիստոնյա լինելը, եթե մենք վախենում ենք աղը թափվելուց, ժամացույց ընտրելուց, ես պետք է ասեմ հանրությանը, որ ես մինչև իմ ապագա ամուսնու հետ ամուսնանալը ընթացքում ես էի իրեն ժամացույցներ նվիրում, ինքը ինձ ու փառք Աստծո նման բան չկա, դուք էլ կարող եք ձեր սիրելիներին նվիրեք եւ անձրևանոց, դրամապանակ, ժամացույց, ուղղակի որպեսի չվախենաք, մի հատ ինչ որ մետաղադրամ նվեր տվեք, հետը դա ամոթ բան չի, բայց նորից եմ կրկնում, մենք յուրաքանչյուրս եթե մեզ ֆիքսում ենք, որ վայ, հեսա մեր մոտ սենց է լինելու, հեսա մենք դժբախտ ենք լինելու, կամ կան շատ կանայք, որոնք անընդհատ շեշտում են, որ վայ, ինձանից երեխա չի ծնվում, ես դա զգում եմ, բնականաբար, ժողովուրդ ջան, չարը այդ լսում է։ Հիշում եք դուք Աստվածաշնչյան Աբրահամին, երբ ինքը 100 տարեկան էր, իսկ կինը 90 ու Աստված իրենց զավակ տվեց, որդի տվեց, Իսահակին տվեց։ Աստծո գործերը անքննելի է։ Մենք ոչ մեկս չենք կարող Աստծո գործերին դեմ քննալ։ Իսկ Սատանեն, չարը ինքը անընդհատ մեր կողքին է, որ մենք յուրաքանչյուր վարքյան շեղվենք մեր վարքից, մեր հավատքից, որ ինքը հետագայում ծիծաղի ու ասի փաուր մնաց ձեր հավատքը։ Իսկ եթե մենք առօրյայում անընդհատ ասում ենք, որ չի ստացվելու, չի լինելու, ես դժբախտ եմ, ես անհաջողակ եմ, եռակի ու քառակի անգամ մեզ տրվելու է դժբախտություն։ Ես չեմ ասում, եթե մենք ունենք խնդիր, եթե մենք կորցրել ենք սիրելի անձնավորություն, եթե մենք կորցրել ենք հարազատ, այսպես ուրախանանք, ասենք, «Էս ինչ երջանիկ ենք», այդպես չի, բայց նաև մենք պետք է մեր վշտի հետ մեկտեղ կարողանանք մեր էմոցիաները զսպել, հեռու պահել բանսարկուին մեզանից եւ հիշել, որ յուրաքանչյուր օր բացվելուն պես աղոթենք Տիրոջը։ Կամ շատ հաճախ ինձ ասում եք, Տիկին Գրիգորյան ջան, այդ ճիշտ է, որ մենք անընդհատ այսպես տունը խունգ ենք ծխացնում։ Ժողովուրդ ջան, խունգը ծխացնում են եկեղեցում, մահացածների հոգիները հանգստանալու համար, իսկ մենք եթե տանը խունգ ենք ծխացնում, բնականաբար ինչքան թափառող հոգիներ կան, ովքեր վաղ են մահացել, ովքեր ինքնասպան են եղել, մենք իրանց բերում հավաքում ենք մեր տանը։ Դրա համար մենք ունենք այսպիսի գեղեցիկ կոներ, որոնք կարող ենք դնել ափսեի մեջ, վառել եւ տունը պտտացնել։ Իսկ խունգը թողում ենք, որ մենք տանենք մեր մահացած հարազատների գերեզմանին, խունգը ծխացնենք եկեղեցում, լսենք տերունական աղոթքներ, իսկ տանը ցանկալի է օգտագործել նման իրեր։ Իսկ ես Պայծառատես Անի Գրիգորյանս պատրաստ եմ ձեզ օգնելու։ Պարզապես կարող եք զանգահարել 077 49 48 28 հեռախոսահամարով կամ կարող եք զանգահարել 098 80 89 30 հեռախոսահամարին։ Ես մեծ սիրով ու ջերմությամբ
կօգնեմ ձեզ։ Մնաք բարով իմ սիրելի հետևորդներ ջան, եւ ամենակարևորը, թող բոլորիս հետ լինի հույս, հավատ եւ սեր։